Բարի երեկո, Ազատություն TV ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Առաջիկա րոպեներին դիտեք։ Վարչապետն արդարացնում է իր անվտանգությունն ապահովված պահպանության ծառայության աշխատակցին։ Ինքը կարող է հարվածել, ինքը կարող է ուժ գործադրել, փախել, ճողոպրել։ Լեռնային Ղարաբաղի կորստի իրական մեղավորները Երևանում են։ Արցախի վերջին նախագահը հակադարձել է Հայաստանի վարչապետին։ Իրենց գործողությունների շնորհիվ է, որ այսօր արցախցիները հայտնվել են նման իրավիճակում։ Այդ նպատակով սկսել նաև կոնսոլիդացիայի գործընթաց։ Մի քանի մանդատների համար Հաշված օրեր կողմնորոշվելու համար, ով ում հետ է դեռ բանակցում մի ցուցակով ընտրության գնալու համար։ Ոչ հիների հետ գործ ունեմ, դա 100% գրեմ, ստորագրեմ, նախկինների, ոչ էլ այսօր գործողների հետ գործ։ Հեծի խախտումների մասին պետության պնդումները հիմնականում անհիմն են, բայց դատարանը միևնույնն է, լիցենզիայից զրկելու որոշումը անվավեր չի ճանաչել։ ԱՄՆ նախագահը նոր ուժեղ հարվածներից է խոսում, Իրանը վճռական հակահարված է խոստանում։ Նախ Փաշինյան-Պուտին մոսկովյան երեկվա հանդիպման մասին։ Թերևս հրապարակային ավելի բաց եւ երկարատև զրույց Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարները Նիկոլ Փաշինյանի ղեկավարման տարիներին չէին ունեցել։ Հիմա քաղաքական գործիչները, քաղաքագետներն ու վերլուծաբանները քննարկում են ով ինչ տողատակ դրեց իր հայտարարությունների մեջ, ով ում ինչ զիջեց։ Օրինակ գազի գնի մասին Պուտինի հայտարարությունը արդյոք պատահական էր կամ առանց անուններ տալու ընտրություններից առաջ Սամվել Կարապետյանին անդրադարձը։ Երեկ Մոսկվայում բանակցած վարչապետ Փաշինյանը այսօր ըստ էության ասել է, որ երկաթուղու մասով համաձայնություն չի կայացել, բայց Հայաստանի ղեկավարը նաև հայտարարում է, թե կտրուկ որոշումներին, օրինակ ռուսական կառավարումը պայմանագրով լուծարելուն դեմ է։ Մոսկվա մեկնելուց առաջ վարչապետը հենց ռուսական կառավարումը այլ երկրի տալու հեռանկարներից էր խոսում։ Հայկական երկաթուղին ռուսական կառավարումից վերցնելու հարցով երեկ Մոսկվայում տեղի ունեցած Փաշինյան-Պուտին բանակցություններից հետո կողմերը թեև համաձայնության չեն հասել, բայց վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտարարեց. երկաթուղու կառավարման պայմանագիրը միակողմանի խզելու ծրագիր չունեն։ Այդ լծակը Հայաստանի Հանրապետությունը ունի, բայց մենք չենք պլանավորում եւ չենք ուզում գնալ այդպիսի ճանապարհով։ Վարչապետ Փաշինյանը Մոսկվա մեկնելուց 1.5 ամիս առաջ հրապարակային հայտարարել էր հայկական երկաթուղու ռուսական կառավարման պատճառով տարածաշրջանային ապաշրջափակման ընդհանուր համատեքստում Հայաստանը կորցնում է մրցակցային առավելությունը։ Իրավիճակից լուծումն ըստ Նիկոլ Փաշինյանի պետք է լիներ այն, որ Ռուսաստանին եւ Հայաստանին բարեկամ երկիր գնի կոնցենսիոն կառավարման իրավունքը։ Երեկ արդեն Փաշինյանն ու Պուտինը հարցը մանրամասն քննարկել են դեմ առ դեմ, բայց որևէ լուծման չեն հանգել։ Վարչապետը մարտի սկզբին ասում էր, ռուսական կողմից ըմբռնում են տեսնում։ Այդ դեպքում ինչու Մոսկվայում չհասան համաձայնության։ Քանի դեռ քննարկումները շարունակվում են, ես համաձայնության կամ անհամաձայնության մասին խոսելու պատեհություն չեմ տեսնում։ Որ հայկական երկաթուղու կառավարումը Ռուսաստանից վերցնելու վարչապետի գաղափարը Մոսկվայի սրտով չէ, ռուս պաշտոնյաները այս ընթացքում չեն թաքցրել։ Երկու երկրների ղեկավարները երեկ իրենց բանակցությունների բաց հատվածում ոչինչ չխոցեցին այս թեմայով, բայց բանակցություններից հետո ռուսական պետական լրատվամիջոցի հետ հարցազրույցում Մոսկվայի կոշտ դիրքորոշումը հայտնեց փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Մեզ համար պարզ է, որ հարավկովկասյան երկաթուղու կոնցեսիան որևէ երրորդ կողմի վաճառելու օբյեկտիվ պատճառներ չկան։ Մեզ մոտ ընդունված է դատել գործողություններով, այլ ոչ թե խոսքերով, իսկ նրանք խոսում են այն մասին, թե ինչպես սկզբում խլեցին մասնավոր էներգետիկ ընկերության սեփականության իրավունքը, իսկ հիմա բարձրացնում են երկաթուղու կոնցեսիայի հարցը։ Ինչպես պետք է արձագանքենք դրան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր պնդեց, թե ռուսական կողմի հետ պայմանավորվել են շարունակել քննարկումները։ Խնդիրը ըստ վարչապետի ձևակերպված է ընդամենը մեկ նախադասությամբ, որ Հայաստանը այս պայմաններում իր մրցակցային պոտենցիալ առավելությունները կորցնում է։ Մեր խնդիրն է, որ Հայաստանը իր մրցակցային պոտենցիալը ամբողջությամբ իրացնելու հնարավորություն ստանա։ Մենք Ռուսաստանի հետ կապված ոչ միայն խնդիր չունենք, այլև ընդհակառակը մենք բարձր ենք գնահատում մեր բարեկամական հարաբերությունները եւ որևէ կերպ նախկինում հենց այս ամբիոնից ասելու հնարավորություն ունեցել է, չենք ուզում
վնաս հասցնել Ռուսաստանի շահերին։ Բայց մյուս կողմից այս իրադրությունը մեր մրցակցային առավելությունները օգտագործելու հնարավորություն չի տալիս եւ մենք իրար հետ պետք է մտածենք ինչ լուծում ենք գտնել։ Նիկոլ Փաշինյանը, երբ առաջին անգամ երկաթուղու կառավարումը վերցնելու մասին բարձրաձայնում էր, պնդում էր, թե դրա պատճառների մասին խոսել է նաև Ռուսաստանի նախագահի հետ։ Փոխվարչապետ Օվերչուկը իր հարցազրույցում դժգոհում էր, թե առաջին անգամ Փաշինյանի հարցազրույցից են տեղեկացել, որ ռուսական կառավարման պատճառով Հայաստանը կորցնում է իր մրցակցային առավելությունը։ Ռուս բարձրաստիճան պաշտոնյան առհասարակ դժգոհում էր, թե հայերի հետ մի բան պայմանավորվում են, բայց գործնականում տեսնում այլ բան։ Որպես օրինակ նշում էր, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը նախ դիմել ռուսներին կառուցել երկաթուղու երկու հատվածները, իսկ դրական արձագանքից հետո այլ առաջարկ արել։ Ինչու հրավիրել Ռուսաստանին վերականգնելու այս երկաթգծերը, եթե դուք չեք տեսնում նրա շարունակական մասնակցությունը տարածաշրջանում տրանսպորտային կապի զարգացմանը։ Մեկ բան ասելը եւ մեկ այլ բան անելը համաձայնեք, հարաբերությունները զարգացնելու լավագույն միջոցը չէ։ Նիկոլ Փաշինյանը մոսկովյան այցն այսօր հաջողված որակեց, անգամ խոսեց ռազմատեխնիկական ոլորտում կոնկրետ պայմանավորվածություններից, բայց փակագծեր չբացեց։ Մինչդեռ երեկ նախ Ռուսաստանի նախագահը, հետո առավել ուղիղ նաև փոխվարչապետ Օվերչուկը հրապարակային ասում էին, թե ԵՄ-ի հետ մերձեցման քաղաքականությունը պատճառ կդառնա Հայաստանի հետ տնտեսական հարաբերությունների վերանայման։ Նիկոլ Փաշինյանն այստեղ սպառնալիք ասած չկա։ Ես այդ հայտարարությունների մեջ ոչ մի սպառնալիք չեմ տեսնում եւ մեր ասածների մեջ էլ ոչ մի սպառնալիք չկա։ Դա նորմալ աշխատանքային գործընթաց է, որտեղ կողմերը ներկայացնում են իրենց դիրքորոշումները։ Վարչապետը նաև ուղիղ չասաց, արդյոք Ռուսաստանի ղեկավարը նպատակ ունի Հայաստանը դարձնել Ռուսաստանի ծայրագավառ, թե ոչ։ Ես Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների գնահատականը տվել եմ, այդ թվում 3 Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ իմ ունեցած հանդիպման ընթացքում։ Սուրբ Աննա եկեղեցու միջադեպից հետո կալանավորված Դավիթ Մինասյանի փաստաբանները վերաքննիչ բողոքից բացի նաև առողջապահության նախարարություն են դիմել 18-ամյա տղային ազատ արձակելու համար։ Պնդում են, որ նրա հիվանդությունը կալանքի հետ անհամատեղելի է։ Շուրջօրյա խնամքի կարիք ունեցող պատանին գիշերը կալանավայրում գլխացավեր է ունեցել։ Զուգահեռ 5-րդ օրն է իրավապահների ուշադրության կենտրոնում չի հայտնվում վարչապետի այցի օրը եկեղեցում պատանուն հարվածած անվտանգության աշխատակիցը։ Նիկոլ Փաշինյանը այսօր ըստ էության պաշտպանել է իր պահպանությունն իրականացրած աշխատակցին եւ արդարացրել նրա գործողությունները, թե նա կարող է ուժ գործադրել, երբ տեսնում է, որ այն մարդը, ում նա պահպանում է, վտանգի տակ է։ Իսկ փաստաբանները հենց դա են ընդգծում։ Անվտանգության աշխատակիցը հարվածել է պատանուն այն պահին, երբ վարչապետը արդեն հեռու էր նրանից։ Արմավիրի բանտ տեղափոխված 18-ամյա Դավիթ Մինասյանը գիշերը գլխացավերով է անցկացրել։ Առողջական լուրջ խնդիրներ եւ մշտական խնամքի կարիք ունեցող պատանու փաստաբանները դիմումներ են ուղարկել առողջապահության նախարարություն, քրեակատարողական ծառայություն, ընդգծել, որ Դավիթն ունի այնպիսի հիվանդություն, որը հենց կառավարությունն է անհամատեղելի որակել բանտում պահելու համար։ Փաստաբան Լուսինե Մարտիրոսյանը տղայի կալանավորումը խոշտանգում է որակում։ Ունի երեխան հիվանդություն, որը հստակ սահմանված է կառավարության որոշմամբ, որպես ազատությունից զրկելուն խոչընդոտող։ Այսինքն երեխան պետք է մի ժամ թեկուզ անազատության մեջ չմնար։ Իրավունք չունի, ուղղակի սա արդեն խոշտանգում է։ Վարչապետ Փաշինյանի նախապես չհայտարարած այցը Կիրակի Սուրբ Աննա եկեղեցի վերածվեց քրեական պատմության, որի հետևանքով նրա անվտանգության աշխատողների հրմշտոցից վրդովված պատանին մեղադրյալ դարձավ։ Ինքը Փաշինյանն այսօր արդարացրեց անվտանգության աշխատակցին։ Այդ օրվա կադրերում երևում է, թե ինչպես է եկեղեցում նա հրելով մարդկանց ճանապարհ բացում վարչապետի համար, ընթացքում էլ հարվածում այժմ կալանավայրում գտնվող Դավիթին։ Երբ որ պետական պահպանության ծառայության ծառայողը տեսնում է, որ իր պահպանյալին վտանգ է սպառնում, ինքը կարող է ուժ գործադրել, ինքը կարող է հարվածել, ինքը կարող է ուժ գործադրել, Աստված չանի սուր իրավիճակներում կարող է զենք գործադրել, բայց հետո երբ որ այդ աշխատանքը չանի, այդ պետական պահպանության ծառայողի աշխատողի դեմ է քրեական գործ հարուցվելու, ինքը կարող է հայտնվի բանտում իր ծառայական պարտականությունները չկատարելու համար։ Իրավապահները եկեղեցում տեղի ունեցածը որակել են կազմակերպված հանցագործություն։ Ըստ քննչականի Դավիթ Մինասյանը խուլիգանություն է արել եւ բռնություն գործադրել վարչապետի նկատմամբ նրա քաղաքական կամ ծառայողական գործունեությանը խոչընդոտելու համար։ Կողքը կանգնած երկվորյակ եղբայրն աջակցել է, իսկ քիչ այն կողմ պատարագ լսող հասարակական գործիչ Գևորգ Գևորգյանը կազմակերպել այս ամենը։ Եղբայրներն
Պաշտոնյաներն ու Գևորգյանը վստահեցնում են, որ միմյանց չեն ճանաչում։ Գևորգյանը պատմել էր, որ ընդհանրապես փորձել էր թույլ չտալ, որ Փաշինյանի անվտանգությունն ապահովող պաշտոնյան հարվածի Դավիթին։ Եվ երբ որ որևէ մեկը գործողություն է անում, ինքը բեջ չունի, որ ինքը 18 տարեկան է կամ առողջական խնդիրներ ունի կամ չգիտեմ այլ կարգի խնդիրներ ունի, եւ ծառայությունը պետք է իրականացնի իր գործառույթները։ Եթե այդպես չլինի, այդ ծառայությունը անիմաստ կլինի, եւ երկրորդը ես չեմ հանդուրժի, որ Հայաստանի Հանրապետության որևէ ծառայություն իր պարտքը, իր ծառայությունը չկատարի։ Փաշինյանը, որ Կիրակի տեղի ունեցած միջադեպին արձագանքեց 4 օր անց, պնդեց Դավիթը վնասվածք չի ստացել։ Այնց է հարվածել, որ նույնիսկ մարմնական վնասվածքներ բան չեն ստացել, բայց ինքը լիազորություն կարող էր ցանկացած մարմնական վնասված ստանալ։ Բայց իր ծառայության իմաստն է, որ երբ որ կա հարցակում կամ հարցակման վտանգ, ինքը գործի։ Որտեղից վարչապետին այդ տեղեկությունները, Ազատության զրույցում հարցնում է կալանավորված պատանու փաստաբանը։ Լուսինե Մարտիրոսյանն ասաց, փորձաքննություն է նշանակված, արդյունքների մասին անգամ իրենք տեղեկացված չեն։ Շատ հետաքրքիր է, որ այս վարույթով հանդիսանալով Դավիթ Մինասյանի պաշտպանը պաշտպանական թիմից եւ որևիցե մեկը տեղեկություն չունի նշանակված փորձաքննության արդյունքների վերաբերյալ, բայց ստացվում է, որ երկրի վարչապետը արդեն հայտարարեց, որ Դավիթ Մինասյանը մարմնական վնասվածք չունի։ Պատանու փաստաբանը հակադարձում է Փաշինյանին, թե անվտանգության աշխատողը գործել է օրենքով պաշտպանելով իրեն։ Քաղաքացի ով կանգնած է, դա իրավունք է տալիս իրեն, կամ մտնում է իրենց գործողությունների, պարտականությունների սահմանում, որ սկսեն մարդկանց բրդելը։ Ինչ պաշտպանության մասին է խոսքը, ինչից էին պաշտպանում։ Օդի մեջ ինչ որ ձեռք է։ Եկեք սա իրավական տիրույթում հիմա գնահատենք, ինչ էր այս ձեռքը, բռնություններ իր նկատմամբ, ծեծեր իր նկատմամբ, ինչից էին իրեն պաշտպանում։ Մինչ վարչապետ Փաշինյանն ընդգծում էր անվտանգության նկատառումներից ելնելով պատանուն հարվածելու անհրաժեշտությունը, փաստաբանը վկայակոչում է այն կադրերը, որտեղ անվտանգության աշխատակիցը բռունցքով հարվածում է տղային այն պահին, երբ վարչապետն արդեն հեռացել էր տղայի մոտից։ Տևում է ինքը անցնում է, անվտանգության աշխատակիցը հետևից գալիս է եւ բռունցքով հարվածում է։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են սկզբում անվտանգության աշխատակիցները մարդկանց հրելով փորձում ճանապարհ բացել վարչապետի համար, հրմշտելով նաև երկվորյակ եղբայրներին։ Հենց սրանից հետո է Դավիթը բողոքում իրեն տեղից հեռացնելու դեմ եւ ձեռքը մեկնում վարչապետի ուղղությամբ։ Թեև իրավապահները պատանու շարժումը որակել են հանցագործություն, բայց չեն քննում անվտանգության աշխատողի հարվածի դրվագը։ Հատկապես վարչապետի այս գնահատականից հետո արդյոք իրավապահները քննություն կսկսեն, պարզ չէ։ Երեխաները կանգնած աղոթք են անում ծիսակատարության ընթացքում, աղոթագրքերը ձեռքներին, աղոթքի ընթացքում երևում է ակնհայտ տեսագրություններով է, ոնց է պահպանության ծառայության աշխատակիցը սկսում Դավիթին բրդել, հրել։ Հիմա ինձ ասեք, ես ուզում եմ հասկանամ, կանգնած քաղաքացուն արողակարգի ժամանակ աղոթք անող, բրդելը, հրելը, որ իր պարտականությունների սահմանների մեջ է տեղավորվում։ Բացի վերաքննիչ բողոքից, որով պահանջում են ազատ արձակել տղային կալանքից, փաստաբանները իրավապահներին են ուղարկել նաև անվտանգության աշխատողի հարվածի կադրերը, որոնք 3 հրապարակեցին։ Ու մինչ վարչապետն անձամբ է արդարացնում իր անվտանգությունն ապահովող պաշտոնյային, նրա թիմակիցներից ոմանք էլ ծաղրում են 18-ամյա աշակերտին։ Երեկվանից մեծ աղմուկ է բարձրացել Վեդիի ԿՊԱ-ական քաղաքապետի գրառման պատճառով։ Գարիկ Սարգսյանը գրել էր. 18 տարեկան երեխան վերջին զանգը կնշի Արմավիր քրեակատարողական հիմնարկում։ Կայա դոլյա խուլիգանչիկը։ Պետական, պաշտոնատար անձը նման գրառում անի, այսինքն ինչի վրա ենք ուրախանում, հրճվում երեխայի աշակերտի, որը վերջի զանգը պիտի անցկացնի վերջում, դա մեր պետության ամոթն է։ Առողջապահության նախարարությունից Ազատությանը փոխանցեցին Դավիթ Մինասյանը բժիշկների հսկողության տակ է, անցել է առաջնային բուժզննությունը, այսօր էլ կզննվի նեղ մասնագետների կողմից եւ ըստ դրա կստանա անհրաժեշտ բուժօգնությունը։ Մայրը 3 մտահոգվում էր որդու առողջության եւ կյանքի համար։ Մարդու իրավունքների պաշտպանը եւս մտահոգություններ ունի տղայի կալանքի հետ կապված, բայց դեռևս ուսումնասիրում է փաստաթղթերը։ Ասաց, այսօր
այցելեր են պատանում։ Առողջական խնդիրներ միանշանակ անձը ունի, որովհետև փաստաթղթերի ուսումնասիրությունից ամենայն դեպս նախնական ուսումնասիրությունից, ես հիմա վերջնական եզրահանգումներ չեմ ուզում անել, առողջական վիճակի հետ կապված մտահոգություններ, այո, կան։ Արմավիրի բանտը, որտեղ պահվում է 18-ամյա Դավիթ Մինասյանը, 2025 թվականին աչքի ընկավ մահվան բարձր վիճակագրությամբ։ Եթե 2021 թվականին այս բանտում 4 մահվան դեպք էր արձանագրվել, անցած տարի այդ թիվը հասավ 9-ի։ Իրավապաշտպանները նաև բողոքում են բանտային պայմաններից։ Դավիթ Մինասյանի համադասարանցիներն են այսօր ՄԱԿ-ի գրասենյակի առջև ակցիա արել, պահանջելով կալանքից ազատել իրենց ընկերոջը։ Պահանջում եւ խնդրում ենք ազատություն տալ այդ հրաշալի իսկապես մարդուն եւ հասարակության մեջ նրան չհամարել հանցագործ, առավել եւս քաղաքական ինչ-որ հանցագործ, քանի որ դա մեկը մյուսի հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի եւ մեր այս հավաքներն եւ քայլերն ընդհանրապես քաղաքականության հետ որևէ կապ չունի, ուղղակի պարզապես չենք կարող մի կողմ մնալ, երբ մեր ընկերը այսպիսի իրավիճակում է հայտնվել։ Հավաքվելով փորձում ենք հանրությանը ցույց տալ, թե ինչա կատարվում մեր դասընկերների հետ եւ ակնկալում ենք, որ հանրության միջոցով ինչ-որ գործողություններ տեղի կունենան այդ գործի շուրջ։ Այդ մեղադրանքները նրա մասին չէին կարող լինել, նա այդպիսի պահված կյանքում չի ցույց տվել կամ դրսևորը արքուստ մոտիկից ընդհանուր ծանոթ լինելով նրան։ Այս հավաքը ուրիշ միտք չունի։ Միայն Դավիթին տնային կալանք տալու եւ Դավիթի ազատության հետ կապված որոշման փոփոխության։ Երեխաները մեզանից շատ են անհանգստանում, հավատացած եղեք ու բավականաչափ, ինչ ասեմ, իրանց մոտ կոտրվել է այդ արդարության այդ ամեն ինչի չի կարելի, չէ, այս մատաղ սերնդի մոտ միանգամից կոտրել, որ այս երկրի արդարադատությունը բա որտեղ է, այն ամենածանր հանցագործի նման տանել ու Արմավիրի քրեակատարողական հիմնարկ կալանավորում, երբ որ մարդասպանները տնային կալանքում են գտնվում։ Ախր չգիտեմ, չկա ինչ-որ իրավասու մարմին, պաշտոնատար անձ, որ միջնորդի, թեկուզ մարդու իրավունքների պաշտպան, այսօր ասեց վերջնական ասելիք չկար ոչինչ, այսինքն ինքը չի ուզում միջնորդի, ինքը չգիտեմ, չի տեսնում այդ երեխայի առողջական թղթերը, թող տանեն յուրաքանչյուր ստուգում անցկացնեն, խափանման միջոցը փոխեն, մենք չենք ասում արդարացնենք, թող գնա այդ քննությունը, եթե մեղավոր է թող պատժի, բայց ես վստահ եմ, որ մեղավոր չի։ Ես այդ երեխային 12 տարի եմ ճանաչում։ Ես չեմ պատկերացնում թե դատավորը, թե որոշում կայացնողները եւ թե այսօր չմիջատնողները, իրենք ծնողներ չեմ հասկանում։ Կամ այդ երեխայի հետ խոսելիս, իրենք չեմ պատկերացնում ինչ երեխայի հետ գործ ունեն։ Ադրբեջանական 23 թվի հարձակման օրերին Արցախի էլիտայի փախչելու մասին վարչապետ Փաշինյանի հայտարարություններին հակադարձել է Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը։ Մեղքի սլաքները ուղղելով Երևանում նստած որոշում կայացնողների կողմը։ Նիկոլ Փաշինյանը ինքն իրեն խմբագրեց սկզբից Արցախի քաղաքական էլիտայի մաս չկազմող արցախցի կնոջը փախած անվանեց, հետո հայտարարեց, որ ինքը չի ասել, որ ժողովուրդն է փախել, խոսել է Ղարաբաղի էլիտայի մասին։ Ի պատասխան վարչապետ Փաշինյանի մեղադրանքների, թե Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունը 2023-ին փախել է չօգտագործելով զենքի զգալի մասը, վերջին օրերին Արցախը ղեկավարած Սամվել Շահրամանյանը հակադարձում է։ Ճիշտ հակառակը, Ղարաբաղի կորստի իրական մեղավորները Երևանում են եղել։ Իրենք են եղել քաղաքական եւ դիվանագիտական առաջնագծում եւ հենց իրենց գործողությունների շնորհիվ է, որ այսօր արցախցիները հայտնվել են նման իրավիճակում եւ հայ ժողովուրդը կորցրել է Արցախը եւ օկուպացված է այսօր Հայաստանի Հանրապետության զգալի տարածքներ եւ այսօր Ադրբեջանը ներկայացնում է պահանջներ, որը Հայաստանի իշխանությունները ստիպված կատարում են։ Մետրոյում արցախցի կնոջը փախածներ անվանելուց հետո վարչապետն ասել էր, որ նկատի ունի ոչ թե ժողովրդին, այլ Ղարաբաղի էլիտային։ Կռվելու եւ այլնի մասին պնդումները մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը, որովհետեւ մեր հետախուզության եւ ոչ միայն հետախուզության ունեցած տվյալներով արկա զենք զինամթերքի առյուծի բաժինը դա կարող է լինել 80%, դա կարող է լինել 90%, մնացել են ձեռք չտված։ Մինչև Լեռնային Ղարաբաղի վրա հարձակումը Ադրբեջանն ամիսներ շարունակ շրջափակման էր մատնել արցախցիներին, զրկելով սննդից, վառելիքից, էլեկտրաէներգիայից։
Վարչապետն այժմ խոստանում է հրապարակել փաստական տվյալներ, թե ինչու մի քանի օրում 100,000 մարդ ստիպված եղավ հեռանալ հայրենիքից։ Ես համոզված եմ, այս խմորը ջուր կտանի, կթողենք, որ լավ տանի, որ Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի փաստաթղթերի նման ճիշտ պահի ես կորոշեմ, երբ որոշում կայացնեմ այդ ամեն ինչը հրապարակեմ։ Սուտ է, չի եղել տենց բան։ Չի եղել տենց բան։ Փախել են, ճողոպրել են։ Այսինքն ինչ հնարոցության մասին պետք է լինի 2023 թվականին մնայիք միջև վերջ պայքարիք։ Եթե պետք է պայքարիք, դա պետք է լիներ 2020 թվականին։ Եվ 20 թվականի նոյեմբերին այդ 9-ին ստորագրված փաստաթղթի հիման վրա է, որ ռուսական խաղապահ հայտնվել են Արցախում։ Շահրամանյանի այս մեղադրանքը, թե ամեն ինչի հիմքը դրվել է նոյեմբերի 9-ին Փաշինյանի ստորագրությամբ, վարչապետն այսօրվա ճեպազրույցում անպատասխան չթողեց։ Մարդիկ թող իրանց փախնելը, թող իրանց ճողոպրելը չկապեն իմ հրամանների հետ։ Ես նման հրամաններ չեմ տվել։ Մարդիկ ուզեցել են այդպիսի հրամաններ ստանան, ես այդպիսի հրամաններ երբեք չեմ տվել։ Այդ ով որ տենց բան ասում է, ինքը ճողոպրողների բանակիցը։ Ինչու Արցախում հայ չմնաց, երեկ Մոսկվայում նաև Վլադիմիր Պուտինն անդրադարձավ, Հայաստանի վարչապետին հիշեցնելով, որ նա Պրահայում Լեռնային Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Փաշինյանն էլ իր հերթին հակադարձեց, թե դա արել է միայն այն բանից հետո, երբ Ռուսաստանի ղեկավարն է 2 անգամ հրապարակային Ղարաբաղն Ադրբեջան անվանել։ Փաշինյանը Կրեմլում էլ կրկնեց, որ փակել է Ղարաբաղի էջը։ Ինչի պետք է մեր վերաբերմունքը Արցախին հարցի վերաբերյալ, Արցախյան հակամարտության կարգավորման վերաբերյալ պայմանավորվի ինչ-որ երրորդ երկրի վերաբերմունքով։ Դա անկախ պետության ղեկավարի խոսույթ էր, դե լավ որ դու ասեցիր Արցախն Ադրբեջանն է, դե մենք էլ դա ընդունեցինք։ Եվ աղանել որ ասեն Հայաստանը միութենական պետություն պետք է մտնի, ինչ պետք է ասի, հա դե լավ որ դուք ասում եք, ուրեմն վերջ, ուրեմն այդպես պետք է լինի։ Հայաստան խմբակցության падգամավորները Արցախին նախկին պաշտոնյաները եռաբլուր էին այցելել ապրիլյան քառօրյա պատերազմի 10-րդ տարելիցին։ Պետական պաշտոնյաները զինվորական պանթեոն այսօր չեն գնացել։ Արցախյան առաջին պատերազմից 20 տարի անց սկիզբ առած լայնածավալ գործողություններում հայկական կողմը 100-ից ավելի զոհ ունեցավ։ Ռազմական փորձագետներն արդեն հետահայաց քառօրյա պատերազմը 44-օրյա պատերազմի նախավարժանք ուժերի չափում են որակել։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում։ Իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում եմ դիտել այդ նպատակով սկսել նաև կոնսոլիդացիայի գործընթաց մի քանի մանդատների համար հաշված օրեր կողմնորոշվելու համար, ով ում հետ է դեռ բանակցում մի ցուցակով ընտրության գնալու համար։ Ոչ հիների հետ գործ ունեմ, դա 100% գրեմ, ստորագրեմ, նախկինների, ոչ էլ այսօր գործողների հետ գործ ունեմ։ Հեծի խախտումների մասին պետության պնդումները հիմնականում անհիմն են, բայց դատարանը միևնույնն է լիցենզիայից զրկելու որոշումը անվավեր չի ճանաչել։ ԱՄՆ նախագահը նոր ուժեղ հարվածներից է խոսում, Իրանը վճռական հակահարված է խոստանում։ Հիմա առաջիկա ընտրություններին անդրադառնանք։ Քաղաքական ուժերը դեռ շարունակում են քննարկումները, ինչ միավորումներով կմտնեն ընտրապայքարի մեջ։ Չնայած կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրական ցուցակների ներկայացնելու ժամկետը արդեն շատ մոտ է։ Օրինակ Միլիարդատեր Սամվել Կարապետյանի ուժը չի թաքցնում, կարող է ընդլայնել իր նորաստեղծ դաշինքը, իսկ իր ԲՀԿ-ով ընտրության պատրաստվող Գագիկ Ծառուկյանը առայժմ գաղտնի է պահում վարչապետի թեկնածուի անունը։ Նախընտրական թոհուբոհի մեջ որոշեց չմտնել Սերժ Սարգսյանը։ Այնպես չի, որ բանակցային գործընթացները դադարեցվել են։ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը առաջիկայում կարող է ընդլայնվել եւ բանակցություններն այդ ուղղությամբ դեռ շարունակվում են։
Միլիարդատեր գործարարի առաջնորդած ուժեղ Հայաստանը տարբեր ուժերի հետ երկար բանակցություններից հետո օրերս դաշինք կնքեց հանրությանն անհայտ երկու ուժի հետ։ Մեկը վերջերս ստեղծված նոր դարաշրջանն է, որի ղեկավարը փաստաբան է։ Մյուսը դեռևս 2000-ականներից գործող եւ ժամանակին ՕԵԿ ղեկավար Արթուր Բաղդասարյանին միացած միավորված հայեր կուսակցությունն է։ Այս ուժերի հետ հուշագրի ստորագրումը, սակայն ըստ ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ Գոհար Մելոյանի, չի սահմանափակում այլ կուսակցությունների հետ բանակցությունները, ինչպես դաշինքում ընդգրկվելու, այնպես էլ դաշինքից դուրս համագործակցության տարբեր ձևաչափեր ստեղծելու հարցի շուրջ։ Այսինքն հնարավոր է, որ առաջիկայում այդ դաշինքի 3 ուժերը դառնան 4, 5, 6 եւ 10։ Ոչ բացառում եմ, ոչ էլ ասում եմ այո այդ հարցադրմանը, որովհետև իրապես անկեղծորեն չունենք որոշում։ Միայն կարող եմ ասել, որ այնպես չի, որ մենք դադարեցրել ենք ու այլևս հնարավորություն չենք տեսնում, հա, բանակցելու։ Դաշինքը իրավական առումով կարող է դեռ քննարկումների բանակցությունների գործընթաց այնքան գնալ, մինչև պաշտոնապես թղթերը, հա, ներկայացվեն կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ընտրություններին մասնակցող ուժերը իրենց նախընտրական ցուցակները կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացնելու ապրիլի 13-ից 23-ը։ Մինչ այդ ժամկետը քաղաքական ուժերը դեռ ժամանակ ունեն դաշինքներ կազմելու եւ իրենց ցուցակները ձևավորելու համար։ Ինչու Սամվել Կարապետյանին մինչ այս պահը չի հաջողվել լայն կոնսոլիդացիա ապահովել ուժեղ Հայաստանի շուրջ։ Այն, որ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջնորդած Հայ ազգային կոնգրեսը մտադիր էր դաշինք կազմել Կարապետյանների հետ, չէր թաքցրել նաեւ ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։ Պատրաստ ենք այդ նպատակով սկսել նաև կոնսոլիդացիայի գործընթաց ուժեղ Հայաստան կուսակցության եւ այլ ուժերի հետ միասին։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն անցած ամիսներին անձամբ էր գովեստի խոսքեր շռայլել Սամվել Կարապետյանի հասցեին, պնդելով, թե պարակտված ընդդիմությանը միավորելու միակ կարող ուժը Սամվել Կարապետյանն է։ Տեր-Պետրոսյանը ընդդիմության միավորումը ոչ թե քաղաքական, այլ ազգի փրկության խնդիր էր համարել, պնդելով, լինելով ինքնաբավ եւ կայացած անձնավորություն, Սամվել Կարապետյանը ունակ է լուծել այդ խնդիրը։ Ինչու այս օրինակ խոսքերից հետո այնուամենայնիվ ՀԱԿ-ի հետ համագործակցությունը չստացվեց եւ Սամվել Կարապետյանը դաշինք չկազմեց Տեր-Պետրոսյանի հետ։ Գոհար Մելոյանն ասում է, թե այս պահին դեռ վաղ է պնդել, որ համագործակցությունը չի ստացվել։ Դեռևս չունենք վերջնական այդպիսի որոշում, որ ինչ-որ մեկի չի ստացվել։ Այս գործընթացները դեռ ընթանում են։ ՀԱԿ-ի հետ են շարունակում, այսինքն դեռ բանակցությունները։ Եթե վերջնական չունենք ամփոփ ձևաչափ կամ կարծիք ասելիք, այդ նշանակում է, որ այո, շարունակական ծիրի մեջ են այնուամենայնիվ։ Թե ուժեղ Հայաստանը ՀԱԿ-ից բացի էլ որ կուսակցությունների հետ է շարունակում բանակցությունները, Մելոյանն այս պահին չի ցանկանում բարձրաձայնել, որպիսի նրա ձևակերպմամբ այդ ուժերը չթիրախավորվեն։ И много политических сил, которые настроены пророссийски. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը հստակ ընդգծեց. Հայաստանում կան ռուսամետ դիրքորոշում ունեցող ուժեր եւ Մոսկվան ցանկանում է, որ այդ ուժերը եւ քաղաքական գործիչները ընտրական գործընթացներին մասնակցելու հնարավորություն ունենան։ Ավելին Պուտինը նշեց, որ այդ գործիչներից ոմանք գտնվում են ազատազրկման վայրերում, չնայած այն հանգամանքին, որ ունեն Ռուսաստանի անձնագիր։ Առանց անուններ տալու Պուտինը ակնհայտորեն խոսում էր այժմ տնային կալանքում գտնվող Սամվել Կարապետյանի մասին։ Ուժեղ Հայաստանից սակայն պնդում են իրենք ռուսամետ չեն, այլ հայամետ։ Некоторые, я знаю, находятся в местах лишения свободы, несмотря на то, что у них паспорт российский есть. Պուտինը Սամվել Կարապետյանի մասին չէր խոսում, որ նշում էր, որ կանան ազատության մեջ գտնվող անձինք։ Ամենայն հավանականությամբ տրամաբանության կանխավարկածով կարելի է ենթադրել, որ մեզ նկատի ունենել, բայց այնուամենայնիվ ես չեմ կարող, հա, ուրիշ երկրի պաշտոնյայի խոսքեր մեկնաբանել ու ինձ ենթադրություններ թույլ տալ։ Ունեք մտավախություն, որ կարող են ձեզ ինչ-որ ձևով դուրս թողնել ընտրապայքարից։ Մենք ունենք նման մտավախություններ, հաշվի առնելով միջազգային պրակտիկան ու հաշվի առնելով կրկին, հա, տարբեր իշխանությանը ասոցացվող քաղաքական ուժերի եւ քաղաքական գործիչների հայտարարությունները, այդ թվում հստակ բարձրաձայնված պահանջը, որ պետք է մեզ թույլ չտալ մասնակցելու ընտրությունների։ Եթե իշխանությունը գնա նման քայլի եւ արհեստական խոչընդոտներ ստեղծելով թույլ չտա ուժեղ Հայաստանին մասնակցել ընտրություններին, ապա ըստ քաղաքական ուժի Փաշինյանի իշխանությունն իր այդ քայլով կասկածի տակ կդնի ողջ ընտրական գործընթացի լեգիտիմությունը։ Սամվել Կարապետյանի առաջնորդած ուժը միաժամանակ պնդում է, եթե իշխանությունը իրենց դուրս թողնի ընտրապայքարից, ապա գիտեն, թե ինչպիսի գործողությունների են դիմելու եւ ինչպես են հակազդելու։ Պայքարել մի քանի մանդատների համար, թե ստեղծել շատ ավելի բարենպաստ պայմաններ
Մինչ Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանը ընտրություններին ընդառաջ պատրաստվում է հակազդել հնարավոր տարբեր սցենարներին, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ղեկավարած Հանրապետականը երկար քննարկումներից հետո ի վերջո որոշում կայացրեց չմասնակցել հունիսի 7-ի ընտրություններին։ Ընդ որում 2018-ից հետո իշխանությունը կորցրած երբեմնի հզոր ուժը նշում է, թե անմիջական չի մասնակցի, ակնարկելով, թե կարող են աջակցել որևէ այլ քաղաքական ուժի։ Թե ում օգտին կարող է աշխատել Հանրապետականը, խոստանում են փակագծերը բացել շաբաթ օրը կայանալիք կուսակցության համագումարում։ Արդյոք Սամվել Կարապետյանը կընդունի Սերժ Սարգսյանի աջակցությունն այս ընտրություններում։ Ուժեղ Հայաստանի անդամ Գոհար Մելոյանը հիշեցնում է կուսակցության քաղխորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի խոսքերը, որ իրենք չեն համագործակցելու խորհրդարանում այժմ ընդգրկված ընդդիմադիր ուժերի, ներառյալ Հանրապետականի հետ։ Կարող է հանգարտ բլոտ խաղանք։ Իդեպ ընտրություններին ընդառաջ, եթե Նիկոլ Փաշինյանը նարդի է խաղում պոտենցիալ ընտրողների հետ, ապա այս օրերին մարզեր այցելող ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը Մղչյանում բլոտի էր բռնվել գյուղացիների հետ։ Բլոտ։ Հա։ Բայց մարջով եմ խաղալ, ունես չէ։ Բայց ինչ բան չանեք, որ ընկնեք տոկոսի տակ եկեք։ Բլոտից դուրս Ծառուկյանը նաև քաղաքական հարցերի պատասխանեց, վստահեցնելով ընտրություններին թեև մասնակցում է, բայց վարչապետ դառնալ չի ուզում։ Ես ոչ հիների հետ գործ ունեմ։ Դա 100% գրեմ, ստորագրեմ։ Նախկինների, ոչ էլ այսօր գործողների հետ գործ ունեմ։ Մեր երկրին պետք է ապագայի վարչապետ։ Գագիկ Ծառուկյանը դեռ չի հրապարակել իր վարչապետի թեկնածուի անունը։ Քաղաքականություն մտնելու հայտ ներկայացրած Սամվել Կարապետյանին պատկանող հեծին լիցենզիայի ձրկելու որոշումը սեփականատերը դատարանում էր որոշել բողոքարկել, չեն հաջողել։ Չնայած մերժմանը, հայցվորները պարզաբանման մեջ իրենց օգտին բազմաթիվ դրույթներ են հայտնաբերել։ Վարչական դատարանը քննելով Հայաստանի էլեկտրական ցանցերի սեփականատիրոջ հայցը վճռել է էլ-ցանցերի լիցենզիան դադարեցնելու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշման հիմքում ներկայացված ենթադրյալ խախտումների մեծ մասը հիմնավոր, ապացուցված կամ բավարար փաստարկված չէ։ Այսինքն ԿՊԱ-ական Ռոմանոս Պետրոսյանի ժամանակավոր կառավարիչ նշանակվելուց հետո կառավարությունն այդպես էլ չի կարողացել իր պնդումների համար բավարար փաստեր ներկայացնել։ Սա սակայն չի խանգարել դատարանին մերժել հայցն ու լիցենզիայի ձրկելու որոշումն ուժի մեջ թողնել։ Հեծը խլելու գործընթացը եւ քաղաքական է ամբողջովին։ Ընկերության տնօրենի նախկին պաշտոնակատար Դավիթ Ղազինյանն ընդգծում է, դատարանի վճիռը վկայում է պետական պաշտոնյաները պարզապես խաբել են քաղաքացիներին։ Նա ակնկալում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներողություն կխնդրի Կարապետյանից իր այս խոսքերի համար։ Հայաստանի Հանրապետությունում չկա գոնե մի ընտանիք, որից այս ընթացքում Հայաստանի էլեկտրական ցանցերը նախորդող շրջանում փող չեն գողացել, շատ կոնկրետ։ Լիցենզիայի ձրկելու կարգավորող հանձնաժողովի որոշման երկրորդ կետն էր վերաբերում սպառված էլեկտրաէներգիայի հավելագրումներին, թերգրանցումներին։ Վարչական դատարանն արձանագրում է, տվյալները բավարար չեն եւ հնարավոր չէ խախտումները համակարգված համարել։ Առանց հարաբերակցական գնահատման հնարավոր չէ եզրակացնել, թե արձանագրված դեպքերը կրում են զանգվածային եւ կրկնվող բնույթ, թե ունեն բացառիկ կամ դրվագային բնույթ։ Տղամարդու համար սխալվելու դեպքում ներողություն խնդրելը ճիշտ է։ Իսկ իրենց ներողություն խնդրելով մեր ժողովուրդը կհասկանա ինչ է կատարվում։ Ընդհանուր առմամբ ես գնահատում եմ հեծի հետ կապված իրավիճակը փոքրիկ խմբակի կողմից պարտված, կոնկրետ այս դեպքում իրենք պարտվել են։ Էներգետիկայի ոլորտում Հայաստանում ընդհանրապես մասնագետ չկար, էներգետիկայից հասկացող չկար, մեծ կազմակերպություն կառավարած մարդ չկար, կառավարման խնդություններ ունեցող կամ այդ տեխնոլոգիական ինչ-որ զարգացման հետ կապված կառավարող չկար, պետք է գար ՊՎՑ-ի պետը նշանակվեր։ Ինչի, որովհետև ենթադրում էին, որ ՊՎՑ-ի պետը պետք է ապացույց գտնի, ապացույցների որակը տեսանք։ Այսինքն բոլոր ապացույցները, որը ՊՎՑ-ի պետն է գտել, պարզվեց, որ այդքան էլ ապացույց չէ։ Հանձնաժողովի երկու փաստարկն է դատարանը հիմնավոր համարել։ Մասնավորապես դատարանը գտել է, որ իրականացված ներդրումների եւ ընկերության ներկայացրած հաշվետվությունների միջև անհամապատասխանություն կա։ Դատարանը հիմնավորված է համարել նաեւ փոխկապակցված կազմակերպությունների համար վարկային պարտավորությունների երաշխավորություններ տրամադրելու պնդումը։ Հայցվորի այն փաստարկը, թե բացակայում է իրական վնասը կամ պատճառահետևանքային կապը, դատարանը հիմնավոր չի համարում, քանի որ տվյալ դեպքում վարչական մարմնի
Իրանի կողմից արձանագրված խախտումը պայմանավորված է ոչ թե արդեն առաջացած վնասով, այլ անթույլատրելի բարձր ռիսկի ստեղծմամբ, որը կարող էր հանգեցնել ինչպես ընկերության ֆինանսական անկայունության, այնպես էլ ամբողջ էլեկտրաէներգետիկական համակարգի հուսալիության խաթարմանը։ Փաստաբան Արամ Օրբելյանն ընդգծում է հենց այս կետերի շուրջ դատարանում ավելի կարճ քննարկում է եղել։ Կարապետյանի ներկայացուցիչները պատրաստվում են վճիռը բողոքարկել վերաքննիչ ատյանում։ Վերաքննիչ դատարանում ակնհայտ է հիմքերը լրիվ կան վերջին 3 կետերին կամ 2 կետերին անդրադառնալ, նաև այն հիմնավորմամբ, որը ես բերեցի, որ ըստ էության այն կետերն են, որոնք ամենաքիչն են քննարկվել դատարանում կամ չենք հասցրել քննարկեն, կապացույցներ հետազոտել։ Հայաստանի էլեկտրական ցանցերն ազգայնացնել ցանկացող կառավարությունն առնվազն մինչ մայիսի 25-ն ընկերությունը հանրային գերակաշաղ ճանաչելու քայլեր չի կարող ձեռնարկել։ Ըստ դատարանի մեկ այլ որոշման ուղիղ վաճառքի շուրջ բանակցությունների ժամկետը հենց այդ օրը կլրանա։ Փետրվարին գործադիրը գինի առաջարկել սեփականատիրոջը, թե որքան կողմերը չեն հանրայնացնում։ Դատելով Կարապետյանի ներկայացուցիչների արձագանքներից թիվն իրենց պատկերացրածից փոքր է։ Իրենք ընկերության կապիտալը շուրջ $1 միլիարդ են գնահատում։ Իրավաբանները, հանրային ու քաղաքական գործիչները այսօր խորհրդանում փաստերով են փորձել հիմնավորել, որ վարչապետ Փաշինյանն ու իրավական համակարգը հատել են կարմիր գիծը, միջամտում են եկեղեցու ներքին կառավարմանը։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը պետություն եկեղեցի լարվածության եւ դրա հետևանքները հաղթահարելու հարցով հայտարարության նախագիծ է մշակել, այսօր խորհրդարանական լսումներ էին հրավիրել։ Դրանց իշխանությունից ոչ մեկը ներկա չի գտնվել։ Ազատությանը պատգամավոր Հասմիկ Հակոբյանն ասել է, ամեն ինչ կանխատեսելի էր։ Պատգամավորը չի ընդունում այս մեղադրանքները, կարծում է, որ եկեղեցին է խառնվել պետության գործերին, երբ պատերազմից հետո ակտիվ քննադատել են Նիկոլ Փաշինյանին, պահանջել նրա հրաժարականը։ Այս լսումների նպատակը հետևաբար պարզ է, բարձրաձայնել մի սկզբունք, որը շատ հստակ է։ Պետությունը պարտավոր է հարգել կրոնական կազմակերպությունների ինքնավարությունը։ Ուղերձը կարծում եմ հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում ոչ ոք վեր չէ սահմանադրությունից, ոչ մի պետական մարմին իրավասու չէ անցնել սահմանությամբ իրեն վերապահված սահմանը։ Այս հայտարարության հիմնական թեզը հետևյալն է. Սահմանադրությունը սահմանազատել է պետության եւ եկեղեցու լիազորությունները, այդ սահմաններից դուրս որևէ գործողություն արգելված է, անկախ նրանից, թե ով է պետության ղեկին կամ եկեղեցու ղեկին։ Մենք ոչ թե եկեղեցին ենք պաշտպանում, մենք պետականությունն ենք պաշտպանում, որտեղ եթե որևէ մեկին թվում է, թե եկեղեցու նկատմամբ Վարշավը պարզապես թիրախավորում է հայ ազգային եկեղեցուն, ապա սխալվում ենք։ Թիրախավորում է պետականությունը, սանրական կարգը։ Բարձրաստիճան հոգևորականներից մեկը Բագրատ Գալստանյանը նաև մտավ քաղաքական պայքարի մեջ եւ ինքնահռչակվեց որպես վարչապետի թեկնածու եւ ուներ կաթողիկոսի օրնանքը իր այդ քայլերում, այսինքն շատ հստակ է եղել, շատ ապացուցված է նրանց քաղաքականություն մտնելու փորձերը։ Մենք համարում ենք, որ մեր հավատացյալները, մեր հազարամյա եկեղեցին եւ մեր հոգևոր ուրեմն հոտը, այսինքն քրիստոնյաները արժանի չեն նման հոգևորական վերնախավ ունենալուն։ Ասեմ, որ նախագիծը առաջիկայում կքննարկվի խորհրդարանի պետաիրավական հանձնաժողովում, որտեղ հաշվի առնելով իշխանականների դիրքորոշումները, այն քիչ առաջ նաև լսեցիք, եւ նրանց ձայների մեծամասնությունը ակնկալվում է, որ կմերժվի։ Եվ միջազգային գլխավոր թեմայի մասին ժողովրդին հղած ուղերձում ԱՄՆ նախագահը խոստացել է շատ արագ ավարտել Իրանի հետ պատերազմը, մեկ ամսից ավելի շարունակվող ռազմական գործողությունների ընթացքում ի դեպ Թրամփի առաջին նմանօրինակ հայտարարությունը չէ սա։ Ամերիկյան զինուժը մոտ է Իրանում իր ռազմավարական հիմնական նպատակների իրագործմանը, սակայն դեռ կշարունակի հարվածել Իրանին։ Սպիտակ տնից ամերիկացիներին հղած հեռուստաուղերձում հայտարարել է ԱՄՆ նախագահը։ Դոնալդ Թրամփը պնդել է, որ ԱՄՆ-ն ըստ էության ջախջախել է Իրանին, ոչնչացրել է ռազմածովային նավատորմը եւ ռազմաօդային ուժերը, լրջորեն վնասել հրթիռային եւ միջուկային ծրագրերը, ինչի շնորհիվ Իրանն այլևս սպառնալիք չէ։ Այսօր կարող եմ ասել, որ մոտ ենք առաջիկայում Միացյալ Նահանգների բոլոր ռազմական նպատակներին
հասնելուն առաջիկա 2-3 շաբաթվա ընթացքում չափազանց ուժեղ կհարվածենք նրանց, կվերադարձնենք քարեդար, որտեղ նրանց տեղն է։ Իր 19 րոպեանոց ելույթում, որին ներկա էր նաև ռազմական բարձրաստիճան ղեկավարությունը, Թրամփն ասել է, որ Մերձավոր Արևելքի նավթի կարիքն ունեցող երկրները պետք է այժմ իրենք ստանձնեն առաջնորդությունը Հորմուզի նեղուցը բացելու համար։ Թեև վստահեցրել է, երբ պատերազմն ավարտվի, Հորմուզի նեղուցն ինքնաբերաբար կբացվի, իսկ էներգակիրների գներն արագ կկարգավորվեն։ Իսկ ինչ է սպասվում, եթե Իրանը չհամաձայնի Վաշինգտոնի պայմաններին։ ԱՄՆ-ն կհարվածի նաև Իրանի էներգետիկ ենթակառուցվածքներին, սպառնացել է նա։ Եթե գործարք չլինի, մենք շատ ուժեղ կհարվածենք նրանց բոլոր էլեկտրակայաններին, մենք չենք հարվածել նրանց նավթային օբյեկտներին, թեև դա ամենահեշտ թիրախն է։ Մենք կարող ենք հարվածել եւ ոչնչացնել դրանք, եւ նրանք ոչինչ չեն կարող անել։ ԱՄՆ նախագահը կրկին քննադատել է ՆԱՏՕ-ի դաշնակիցներին Իրանում ԱՄՆ գործողությունների ընթացքում ցուցաբերած անբավարար աջակցության համար։ Թրամփը կրկին պնդել է, թե ԱՄՆ նպատակն Իրանում ռեժիմի փոփոխությունը չէր, սակայն դա արդեն տեղի է ունեցել։ Նա նաև պնդել է, թե Իրանի դեմ ռազմական գործողությունն անհրաժեշտություն էր, քանզի եթե չմիջամտեին, Իրանը կարող էր միջուկային զենք ստեղծել, ինչն անընդունելի սպառնալիք է ԱՄՆ-ի համար։ Չնայած շուկաները հանդարտեցնելու Թրամփի փորձին, նրա ելույթից հետո նավթի գինը բարձրացել է հասնելով $106, իսկ ֆինանսական շուկաներն անկում են գրանցել։ Պաշտոնական Թեհրանն արձագանքել է Թրամփին։ Արտգործնախարարության խոսնակն ասել է, որ Իրանը չի հանդուրժի ԱՄՆ սպառնալիքները եւ կշարունակի հակահարված տալ այնքան, քանի դեռ ԱՄՆ-ն եւ Իսրայելը շարունակում են հարվածները։ Մենք չենք հանդուրժի պատերազմի, բանակցությունների, հրադադարի եւ այնուհետեւ նույն օրինաչափության կրկնության այս արատավոր ցիկլը։ Սա անարդար պատերազմ է, որը պարտադրվել է Իրանի ժողովրդին։ Մենք այլ ընտրանք չունենք, քան վճռական հակահարված տալը։ Իրանի զինված ուժերի խոսնակն էլ զգուշացրել է, առաջիկայում ավելի լայնածավալ եւ ջախջախիչ հարձակումներ կլինեն։ Իրանի բանակի գլխավոր շտաբի պետն իր հերթին հանձնարարել է ուշադիր հետևել հակառակորդի տեղաշարժին ցամաքային հնարավոր ներխուժմանը հակազդելու նպատակով։ Եթե թշնամին փորձի ցամաքային գործողություններ իրականացնել, ոչ մի մարդ չպետք է ողջ մնա, ըստ իռնագործակալության ասել է Ամիր Հաթամին։ Պատերազմի 34-րդ օրը Իսրայելը շարունակել է հարվածներն Իրանին կամ վիրավորներ։ Մի քանի անգամ արձակման ենթարկվելուց հետո Իրանի պողպատաձուլական 2 խոշորագույն գործարանները հայտարարել են, որ դադարեցրել են աշխատանքը։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ ռազմական գործողությունների 5-րդ շաբաթվա ընթացքում անհերքելի առաջընթաց են գրանցել Իրանի ռազմական կարողությունները ոչնչացնելու հարցում։ Իսրայելը նաև հարվածել է արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլային, պնդելով, որ վերջին 24 ժամում խմբավորման 40 մարտիկ է սպանել։ Իրանի աջակցությունը վայելող շարժումն իր հերթին հայտարարել է, որ բազմաթիվ հարվածներ է հասցրել Իսրայելի բանակին։ Իրանը նաև շարունակել է հարվածները Պարսից ծոցի երկրներին, թիրախավորելով նաև ԱՄՆ-ի հետ կապված պողպատաձուլական օբյեկտներ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, թե դա նախազգուշացում է։ Եթե իրանական արդյունաբերության վրա հարձակումները կրկնվեն, մեջբերում եմ հաջորդ պատասխանը շատ ավելի ցավոտ կլինի։ Պատերազմի հետևանքով զոհերի ընդհանուր թիվը անցել է 5000-ը։ Միայն Իրանում ըստ իրավապաշտպանների զոհվել է 3519 մարդ։ Լիբանանում սպանվել է 1318 մարդ, Իսրայելում զոհերի թիվը 19 է։ 13 զոհ էլ ունի Միացյալ Նահանգները։ Զոհեր եւ վիրավորներ կան նաև Պարսից ծոցի մյուս երկրներում։ Դեռ փակ է Հորմուզի նեղուցը, որտեղով անցնում է աշխարհում սպառվող նավթի մոտ 20%-ը։ Իրանի արտգործնախարարության խոսնակը սակայն ասել է, թե նեղուցը բաց է բարեկամական երկրների նավերի համար, որոնք այն կարող են անցնել Իրանի իշխանություններից անհրաժեշտ թույլտվություն ստանալուց հետո։ Թրամփի հայտարարությունից հետո, որ ծոցի երկրների նավթը գնող երկրները ստիպված են ինքնուրույն լուծել Հորմուզը վերաբացելու հարցը, Մեծ Բրիտանիան ավելի քան 40 երկրի մասնակցությամբ այսօր առցանց հանդիպում է անցկացրել, որի նպատակն է ստեղծել կոալիցիա նեղուցի վերաբացման հնարավոր ուղիները քննարկելու համար։ Արտգործնախարար Իվետ Քուփերի նախագահած հանդիպմանը մասնակցել են նաև Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան, Կանադան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Այսքան այս եթերաժամի համար ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ազատություն.am կայքում լրահոսը թարմացվում է մեր սոցցանցերի էջերում, նույնպես հետևեք հաջողություն։